Դե դա ընդհանուր ծրագրի մի մասն է, որովհետև ինչ է ազգությունը, ինչ է պետությունը, դա հող, այդ հողի վրա ապրող ժողովուրդ և նրա ստեղծած մշակույթը։ Եվ այդ մշակույթը ստեղծվում է, երբ կա կրթական որոշակի մակարդակ։ Հիմա բոլոր ասպարեզներով այդ հարվածը հասցնում են մեր ազգային ինքնությունը վերացնելու և մեզ պետականությունից զրկելու համար։ Ես այս գործընթացները դիտարկում եմ համաշխարհայնացման գործընթացների համատեքստում, որովհետև այս պատերազմը, որ ընթանում է, սա ռազմական պատերազմ չէ, մենք գիտենք, ինքը կոչվում է գիբրիդային բնույթի խառնածին պատերազմ, որի առանցքը դա գաղափարական պատերազմն է, և առաջին հերթին տուժում են այն ազգությունները, այն ժողովուրդները, որոնք ունեն մեծ մշակույթ, ինչ է պետք մեզ վերջնականապես կոտրելու համար։ Արդեն մենք մասնատված ենք մեր տարածությամբ, որովհետև Արցախը նախ առանձնացրեցին Հայաստանից, հիմա ուզում են վերջնականապես այն կտրել մեզնից, այսպես անդամահատված մարմին ենք մենք որպես Հայաստանի Հանրապետություն։ Այնուհետև սկսած դեր առաջին պատերազմից և ավարտած այս 44-օրյա ողբերգական և դավադիր պատերազմով դարձյալ մեծ զոհեր և որ հատվածն ենք մենք զոհում ամենից երիտասարդ, նրանք ովքեր որ պետք է մեր ազգը շարունակեն, այսինքն դա երկրորդ ուղղությունն է, և երրորդը դա մշակույթն է։ Սա սկսվեց, սա շուտ է սկսվել, իհարկե, բայց մշակույթի նախարարությունը փակելով արդեն անցան երկրորդ փուլի, և հիմա կրթական բարձրագույն հաստատությունները միավորելով, իսկ իրականում համակարգը պարակտելով, արդեն հարվածում են մեր հոգուն, մեր սրտին։ Եվ դա է, որ կարծես թե վերջին ճակատամարտն է, որը մենք պարտվելու իրավունք չունենք, պարզապես իրավունք չունենք, դա նման է սարդարապատի։ Եկել հասել են մեր սրտին, մեր հոգուն, կրթությանը, մշակույթին։ Եվ եթե մենք այստեղ զիջենք, և եթե մտավորականությունը շարունակի այդպես չեզոք, այդպես ամուլ կներեք վիճակում մնալ, մենք իսկապես հնարավոր է, որ պարտվենք։ Ես հրապանական կռիվ է, լինել թե չլինելու, կոնկրետ գլխատում են, թե մասնատում են, որպես որպես ազգություն, որպես պետություն։ Չէ, ձեր ասած այդ մտավորականները այդ փուլում անգամ իհարկե իհարկե հավասար են, ի՞նչ չի ասել, վեր կացեք հանուն, հանուն իրաց ապրելու չեն անում, հանուն իրաց քաղաքի երկրի չեն անում։ Նույնն է, ես չեմ երբեք առանձնացնում ֆիզիկական գոյատևումը հոգևոր կյանքից, որտեղ մարդը ինչ է, մարդը կենդանի չի, որ միայն ապրի, շնչի և ուտի, նա ոչինչ է առանց մշակույթի և առանց կրթության։ Եվ հիմա այդ արդեն դրան են հասել, որը թույլ տալ չի կարելի։ Ես էլ եմ հասկացում եք, որ դա թույլ է տալու, եթե թույլ ես այո, եթե խոսեի, ասեմ, չէ, դա հնարավոր չի, անհնար է Շուշին ասեիք հանձնել, Շուշին չկա, եւ ասեիք անհնար է, մեր մտավորականները ձայն կանեն, մեր, եւ ես հիմա ստիպված եմ առաջ ասում Արցախ Ադրբեջանի տակը, գիտեք, ես ստիպված եմ հիմա մի փոքր փոխել թեման և գալ քաղաքականությանը և արտաքին քաղաքականությանը, որովհետև եթե մենք մեր արտաքին քաղաքականության հարցում, որ ուղղակիորեն կապված է նաև ներկայիս իշխանության հետ, չսթափվենք, մենք իսկապես կարող ենք կորցնել և այն տարածքները, որոնք կորցրել ենք իմ համոզմամբ ժամանակավորապես, և այն, ինչ որ հիմա տեղի է ունենում,
բայց եթե մենք իսկապես գիտակցենք, որ այս տարածաշրջանը որոշակի քաղաքական ազդեցության գոտում է գտնվում, և մենք իրավունք չունենք կտրուկ քայլեր անելու և արկածախնդրության իրավունք չունենք, որի հետևանքը շատ ծանր է լինում մեզ համար, մենք այդ ժամանակ հնարավոր է իսկապես այնինչ դուք ասում եք տեղի ունենա։ Բոլորովին պատահական չէ, ես այս մասին խոսել եմ և էլի եմ ուզում ասել, որ անկախ Հայաստանի 30 տարիների պատմության ընթացքում միայն երկրորդ նախագահի ղեկավարության տարիներին է, որ Հայաստանում պատերազմ չի եղել, դա պատահական չէ, դրա պատճառը կամ դա այն բանի շնորհիվ, որ վարվել է ճիշտ արտաքին քաղաքականություն, և մենք պետք է սթափվենք և հասկանանք, որ մեկը մյուսից է բխում, և այս հիբրիդային բնույթի խառը պատերազմը, որը մշակութային, կրթական, ռազմական, բոլոր տնտեսական ոլորտներում ընթանում է, մենք կարող ենք տանուտալ և կորստել մեր պետականությունը, եթե չհասկանանք այդ պարզ ճշմարտությունը, որ մեր դաշնակիցը իրականում մեր դաշնակիցը, որքան էլ որ նա այսօր Թուրքիայի հետ է ռազմավարական դաշնակից, Ադրբեջանի հետ է ռազմական դաշնակից, այնպես անեինք, որ մենք ավելի կարևոր լինեինք նրա համար, ում վրա ենք հույսը դրել, հեռավոր Մեծ Բրիտանիայի և Միացյալ Նահանգների, երբ են նրանք մեզ օգնել մեր պատմության ընթացքում, որ այսօր պետք է գան և օգնել, և այս ամենը տեղի է ունենում այդ համատեքստում, որ կառույցն էր, որ ուզում էր գիտությունների ակադեմիան փակեր, Համաշխարհային բանկը, հետազոտություններ արեցին, հաստատեցին, որ դա ավելորդ կառույց է, փառք Աստծո, այն ժամանակ դարձյալ պայքար կար դրա դեմ, և դա տեղի չունեցա, բայց ինչու են ուզում իրենք փակել, ինչու, ես սա ասում եմ նրանց, ովքեր այդպես հիացած են արևմտյան միջազգային կառույցներով, Համաշխարհային բանկ, ՄԱԿ, Աշուտային հիմնադրամ, Եվրախորհուրդ, Եվրահանձնաժողով, կարող եմ շարունակել կառույցներ, որոնք ղեկավարում են այսօր աշխարհը, մեծ գործոն են այսօր աշխարհում, և նրանք փակում են նայրիտը, որպեսզի մենք տնտեսապես չկարողանանք զարգանալ, նրանք մեծ ջանքեր են թափում գիտությունների ազգային ակադեմիան իր սկզբից կենտրոնը, այնուհետև գիտահետազոտական ինստիտուտները փակելու համար, ինչու, որովհետև մեր պես երկիրը նրանց համար պետք չէ, որ գիտություն ունենա, նրանց պետք է սպարող, ծառայող երկիր, սպարող, ծառայող ժողովուրդ, որովհետև երբ ես սկզբից ասեցի, որ Համաշխարհային ազգային գործընթացների համատեքստում մենք պետք է սա դիտարկենք, ինչ է տեղի ունենում, մի խումբ օլիգարխներ Համաշխարհային, ում ձեռքին կուտակվել է ամբողջ ֆինանսական կապիտալը, 90-95% արդեն այս հարաբերակցությունն է, դրա միջոցով ղեկավարում են աշխարհը, և նրանց պետք չէ մշակութային, բանական, գիտակից, կիրթ, հասկացող, որոշում կայացնող ժողովուրդ, ազգություն, մարդիկ, պետք չէ, նրանց պետք է զանգված, որպեսզի արածեցնեն, ինչպես ոչխարի հոտն են արածեցնում, այդպես գրված է Աստվածաշնչում. Եվ մենք պետք է գիտակցենք, ինչ է տեղի ունենում աշխարհում, որովհետև եթե չհասկանանք, եթե չտեսնենք մեր իրական թշնամուն, իրական թշնամիներին և նրանց գործակալներին, ովքեր այսպես ներսից քանդում են պետությունը, մենք անվերջ տանուլ կտանք։ Ինչ ուզումներ եք ասել։ Նախ և առաջ մեզ պետք է բնականաբար, չեմ սիրում կրկնվել, բայց պետք է
գիտակցումը այս ամենի հասարակության կողմից, գիտակցումը, որ երբ մի բան եմ ուզում ասել, միայն իշխանությունը չի, որ ունի պարտականություն, իշխանությունը ունի մեծ պարտականություն, բայց հասարակությունը ընտրել է ոչ միայն իշխանություն, այլև ընտրել է ընդդիմություն, ես անձամբ ընտրել եմ ընդդիմությանը, և իրենք ունեն պարտականություն, որը պիտի կատարեն։ Շնորհակալություն։